տասնը հինգ թվականին կառավարության քննադատել եմ, ասել եմ այսօր չեք էլ համաչում, ասում եք Հայաստանը կործանից ավիացիա չունի, բայց էլ բանի կործի անունն ի՞նչ է, որ Հայաստանը 25 տարի անկախությունից հետո կործանից ավիացիա չունի։ Ես վարչապետ եմ դարձել եւ այո, առաջին գործերից մեկը բազմաֆունկցիոնալ ավիացիայի ձևավորումն է, որի մեջ նաեւ կործանիչն է մտնում, եւ այս ամեն ինչը մենք արել ենք, եւ սա անուրանալի է, որը մեկը չի կարող դա ուրախ։ Մենք զինվորի հարց ենք լուծել, մենք զինվորի ծնողի բժշկական օգնության հարց ենք լուծել, որտեղ մարտունակությունը մենակ բանը չի, միայն զենքը չի, մարտունակությանն էնա, որ զինվորը մտածում ա, բայց տենաս այսօր բանը հայրս կամ մայրս տանիստեղից հեռու ինֆակտ ստացավ, ո՞վ ա իրա փողը տալու։ Մենք ասել ենք զինվոր, մենք պետությունը քո ծնողի բուժման փողը կտա, դու քո ծառայությամբ զբաղվի, մենք սննդի հարց ենք լուծել, մարդիկ իրան չեղած տեղից բան էին անում, գուլպայից սկսած, բանից, հացից, պանիրից սկսած, մրգից, զինվորները ծառայում էին երկու տարի, միրգ չէին ուտում, բանջարեղեն չէին ուտում։ Ես այն օրը բանի այն տխրաարճակ միջադեպի օրը մտել եմ Մեղրի զորամաս, ասցի իրա ընդորում պլանավորված չէր, բայց ես ասցի միակ զորամաս մտնենք, մտանք Մեղրի զորամաս, ասցի իրա մտնենք Խոհանոց, մտ Խոհանոցում մեծ, դա ամսի քանիսն էր, ապրիլի 18 կամ 20, Խոհանոցում մի հատ մեծ կացա էր դրած եւ պամիդոր վարունգ էր կտրտած, այդ կացաների լիքն էին կտրտած, ես լացի այդ պահին բան էլ չարեցի, չնկարեցել ուղղակի, բանակի զինվորը բանակերել, վարունգակերել այդ սեզոնին, հա հա կարող ա տարին ասենք ենթադրենք համարվ ամսվա մի անգամ էք ու անգամ։ Հետևաբար ես ուզում եմ ասել հետևյալն ա, որ մենք պետք չի թաքցնել նաև այն, որ այո, մենք շատ հաճախ